Հայաստանում տարտադրվում է տարեկան 3000 տոննա մեղր, մեկ շնչի հաշվով տարեկան սպառվում է 1 կիլոգրամ մեղր։ Հայաստանից տարեկան արտադրվում է 60-ից 65 տոննա մեղր։ Ներկայումս ստատիստիկ տվյալներով հաշվառված են 250,000-ից ավել մեղվաընտանիքներ։ Բարև ձեզ, ես Սամվել Միրզախանյանն եմ, Հաթերք Ֆուդ ընկերության հիմնադիր տնօրենը։ Ինչպես կռահեցինք անունից, Հաթերք Ֆուդը հիմնադրվել է Հաթերք գյուղում, Մարտակերտի շրջանում 2018 թվականին։ Մեղվաբուծությունը Միրզախանյանների ընտանիքում ունի հարյուրամյակների պատմություն, դեռևս պապիկիս պապիկը, հայրապետ պապիկը զբաղվել է մեղվաբուծությամբ, այնուհետև իր գործը շարունակել էին Վիլեն պապիկը, և Վիլեն պապիկից հետո շարունակելով մեր պապական ավանդույթները և զուգահեռ մեկտեղելով միջազգային լավագույն փորձի հետ, Հաթերք Ֆուդ ընկերությունը այս պահին զբաղվում է բուժական նշանակության մեղրերի արտադրությամբ և զբաղվում ենք մեղվաբուծությամբ Արցախում, Լոռիում, Տավուշում, Կոտայքում և Շիրակում։ Ունենք ավելի քան 1000 մեղվաընտանիք և շեշտը դնում ենք տարբեր տեսակի մեղրերի բուժիչ հատկությունների վրա, հատկապես միածաղկային մեղրերի, որոնք ունեն սպեցիֆիկ բուժիչ հատկություններ, որոնք բնորոշ չեն բազմածաղկային մեղրերին, և ստանում ենք միածաղկային շագանակի մեղր, ակացիայի մեղր, հնդկաձավարի մեղր, բազմածաղկային մեղրերից կախված տարբեր գոտիականություններից, տարբեր աշխարհագրական բարձրություններից ստանում ենք տափաստանային մեղր, այնուհետև ալպիական մեղր, լեռնային մեղր, անտարապատ տարածքներից, Արցախից և այժմ նաև Տավուշից ստանում ենք անտարային մեղր, ինչպես նաև մեր յուրահատուկ մեղրերից մեկը, դա ձագի մեղրն է, որը ստանում ենք հենց այստեղ Լոռու մարզում, հիմա մենք գտնվում ենք Սվերդլով և Պրիվոլնեի գյուղերի միջակայքում, որտեղ լեռնային գոտում են գտնվում մոտ 2000 մետր բարձրության վրա, և այստեղ աճում են յուրահատուկ ծաղիկներ, հատկապես հրեշտակախոտը, ռուսերեն ձյագիլ, որը շատ յուրահատուկ համով մեղր է տալիս, և այստեղ ստանում ենք այնպիսի նիներ յուրահատուկ համով մեղր, որը սիրում են բոլոր մեղր չսիրով մարդիկ, և սա իսկապես հեղափոխություն մտցրեց մեղրի սպառողների շրջանում, ավելացնելով մեղր չօգտագործող սպառողներին, որոնք փորձելով այս մեղրը դարձան մեղրի սպառողներ, իսկ մեղրը գիտենք շատ հայտնի է իր բուժիչ, օգտակար, իմունոխթանիչ, հակաուռուցքային ազդեցությամբ։ Եվ մյուս յուրահատուկ արտադրանքը դա մելիլոտուսի մեղրն է, որը աչքի է ընկնում իր սրտի վրա ունեցած բուժիչ ազդեցությամբ, մասնավորապես այն կորոնար ճնշումն է կարգավորում, իջեցնում է ճնշումը, ջրիկացնում է արյունը և ինֆարկտների ու ինսուլտների ռիսկն է նվազեցնում։ Ունենք ցանցատարածություն Տավուշի մարզի Կոթի գյուղում և Հատիսարի մոտակայքում, որտեղ 20 հեկտար ցանվել է մելիլոտուս և ստացել ենք մելիլոտուսի միածաղկային մեղր։ Ծաղիկներ կան, որ բացառապես մեղուներով է կատարվում իրենց փոշոտումը, ու եթե այլևս չփոշոտվեն, 1-2 տարի հետո ծաղիկները կվերանան, իսկ կենդանիները, որոնք սնվում են մեր ծաղիկներով, արդեն կերչ են ունենում, կասկածի, կենդանական աշխարհում կվերանա, ու արդեն մաքրում սնում չի ունենա, բացի դրանից ֆոտոսինթեզը չի լինի, ու մի քանի տարի հետո կյանքը կվերանա։ Վայրի մեղրի հավաքչությունը Արցախում գալիս է դեռ շատ հնուց, այդ մասին նույնիսկ անդրադարձել է պատմաբան Սամվել Կարապետյանը, և որսորդները, որպեսզի հայթայթեն վայրի մեղր, խայծ են դնում, որը վայրի մեղուները կուլ են տալիս։ Սեպտեմբերին, երբ մեղուները այլևս նեկտար չեն ունենում ծաղիկներից հավաքելու, որպես խայծ մեղրը փոքրիկ ամաներով անտառում
Putneri tag dervum e, ev, hetahuis megun, vor amenur pentru me, kahtravenik, ev arten dersum nektarchka, galis ev getnume, merderat haitse, ev ainuetev havakume irenker megunedin, vor pezi gan ev havaken tanin megrait en taskum, mer hetahuis vor sort, merva. Buisnere, ovcher zbavum en vaidi merdi vorsov, hetevelov meruneri ainu ruceana inciu ruceam vor ternum en vaidi merunere, genum, haitnaberum en mesare, sa iharke surte soruciun, hotaruciun, iepte ranchilab imatuciune panjum, vor pete, petke imanam vor tere havanakan vor cagatnen, vaidi merer, vor te vorinak, nemanatip putnerum, dejvarte gatnen vaidi merer, ain linume, hort havantarnerum, vor te hastabun, Կաղնիներ կամ լորենիներ կան եւ գտնելով համապատասխան ծառերը, փչակները, փչակից հանվում է վայրի մեղերը, որտեղ մարդկային միջամտությունը իսպար բացակայում է եւ այն աչքի է ընկնում իր հարուստ միկրոէլեմենտային ու վիտամինային կազմով։ Դրա մասին մենք կատարել ենք հետազոտություններ եւ լաբորատոր հետազոտությունները պարզել են, որ վայդի մեղերը ավելի հարուստ է միկրոէլեմենտերով, բերգայով, ամինաթթուներով, որը պայմանավորված է իր մեջ ծաղկախյուսի բարձր պարունակությամբ եւ այն նաեւ տարբերվում է մեր ավանդական մեղրից նրանով, որ ճնշման տակ է մեղերը առանձնացվում մոմից եւ մեղրի մեջ գտնվող միկրոէլեմենտները, վիտամինները մեղվակաթը ամբողջությամբ անցնում են մեղրի մեջ եւ սրանով է բացատրվում վայրի մեղրի բացառիկ օգտակար հատկությունները, որի մասին ամբողջ աշխարհում գիտեն եւ վայրի մեղրը բավական թանկ է գնահատվում, շնորհիվ իր յուրահատուկ համի, այն ունի սուր յուրահատուկ հարուստ համ եւ իհարկե իր յուրահատուկ բուժիչ հատկություններով, մանավանդ կան հաստատված փաստեր, որ այն ունի քաղցկեղը ճնշող կանխարգելող ազդեցություն, ինչպես նաեւ իմունիտետի խթանման համար եւ առհասարակ օրգան համակարգերի առողջության համար։ Դինենք իրա հատուկ սարքած արանքներում, որ մեղուները հավաքենք, հետո ես իրա չիչերը կփոխանցենք իրա։ Հետո։ Ահա։ Այս ծրողների արանքում ենք դնում։ Մեղուներին թափենք տալիս։ Փաթերքվուդը իր տեսականիով Հայաստանում ներկայացնում է ամենամեծ մեղրի տեսականին գրեթե բոլոր մարզերից եւ յուրահատուկ ինքնատիպ տեսականիներ, որոնց մեծ մասը հեղինակային են եւ Հայաստանում արտադրվում են միայն մեր մեղվանոցում եւ դրանցով էլ մենք փորձում ենք հայտնի դառնալ աշխարհում բուժիչ կատեգորիայի մեղրերով, ինչպիսին է օրինակ մանուկա մեղերը կամ սիդրի մեղերը, որոնք բավական հայտնի են աշխարհում բուժիչ մեղրերի շարքում։ Եվ Հայաստանի ահա այսպիսի էկոլոգիապես մաքուր տարածքներից, որտեղ չկան ասֆալտապատ տարածքներ, գործարաններ, հանքեր, ստանում ենք նմանը չունեցող արտադրանք, որոնք պատվով են ներկայացել մի շարք միջազգային մրցույթների, որտեղ Հաթերքվուդը բարձր պահելով հայկական մեղրի համբավը արժանացել է ոսկե մեդալների Լոնդոնում մեր բրենդի համար, Բրատիսլավայում մեղրի բուժիչ հատկությունների մասին հիշատակվել է ավանդական բժշկության մեջ, նրան անդրադարձել են իրենց աշխատություններով Ամիրդովլատ Ամասյացին, Մխիթար Հերացին, որտեղ նշում են, որ մեղերը ունի բավական բարձր հակաօքսիդանտային հատկություն, այն ապաքինում է վերքերը, խնամում է մաշկը եւ մաշկի ծակոտկիներ եւ մաշկային շնչառությունն է վերականգնում, ինչպես նաեւ վերարտադրողական ֆունկցիաներն է բարելավում թե կանանց եւ թե տղամարդկանց մոտ։ Բուժիչ մեղրերի կատեգորիայի արժանացել ենք ոսկե մեդալի եւ ի ուրախություն բոլորիս Հաթերքվուդը գրանցել է աշխարհում ամենաբարձր հակաօքսիդանտային հատկությունը եւ Դուբայում կայացած որակի նշան առաջնության ժամանակ դեգուստացիաների եւ լաբորատոր հետաքննությունների արդյունքում եւս մեզ տրվել է միջազգային որակի նշան մրցանակ եւ շարունակելով մեր հաջողությունները, մեր նպատակն է առաջին հերթին ստանալ էկոլոգիապես մաքուր մթերք, որոնք
կօգտվեն մեր հայրենակիցները եւ կլինեն ավելի առողջ եւ հաջորդը այն կարտահանվի ամբողջ աշխարհում բարձր պահելով հայկական արտադրանքների պատիվը եւ Made in Armenia տիտղոսը կփորձենք դարձնել միջազգային բրենդ, իսկ հայկական մեղրն ու մեղվամթերքները կդառնան Հայաստանի լավագույն այցեքարտերից մեկը։ Մեղրը դեռևս հայտնի է մարդկությանը 6000 տարի առաջ Եգիպտական բուրգերում պահպանվել է մեղր, որը հաստատվել է, որ 3000 տարվա վաղեմություն ունի եւ զարմանալիորեն իր օգտակար եւ բուժիչ հատկությունները պահպանել է եւ ճիշտ պահպանելու դեպքում պարտադիր է, որ մեղրը զերծ պահենք արևի ուղիղ ճառագայթների ազդեցությունից եւ ջերմային խիստ տատանումներից։ Իհարկե շշալցվելուց հետո մեղրի վրա նշվում է ժամկետ, որովհետեւ այն լույսի ազդեցությանն է ենթարկում եւ պետք է երևա շշալցման ժամկետը եւ պիտանելիության ժամկետը սովորաբար 2-ից 3 տարի է նշվում, սակայն իր օպտիմալ պայմաններում լույսի ազդեցությունից զատ պահելու դեպքում մեղերը պահպանման ժամկետ չունի եւ այլ կարելի է անվերջ պահել եւ այն կպահպանի իր բուժիչ հատկությունները։ Եվ իզուր չէ, որ մեղրի վերաբերյալ կան բազմաթիվ ասույթներ, ով մեղր ուտի նա երբեք չի հիվանդանա, մեղր ուտողը գայլի երախ կբացի եւ այլն եւ այլն։ Այնպես որ մեր առաքելության մի մասն է նաեւ մեղրի մասին ինֆորմացիվությունը բարձրացնել մեր հասարակության շրջանում, որպեսզի օգտագործենք ավելի շատ մեղր, փոխարինենք շաքարը բնական մեղրով եւ լինենք ավելի առողջ, ուժեղ, մարտունակ, կենսունակ եւ ունենանք առողջ սերունդ։